ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով. Արեւմտեան Հայաստանն ու անոր վետերանները. Արեւմտեան Հայաստանի Վանի Սուրբ Ստեփանոս եկեղեցինը զբոսաշրջելու վայր կթարնա. Ալիևը հրամանագիրը ստորագրած է 2022-ը Շուշիի տարի հռչակելու մասին. Ինչ է Սուրբ Ծնունդի խորհուրդը? Արեւմտեան Հայաստանի մեջ վայրի բնութիւնը վտանգուած է, որը գաստե նաեւ գիւղատնտեսութեան վրա. Վերագազմող Ռուբեն Սարգսեանը ներկայացուցած է քրիստոնեութենեն առաջին տարի արքայի փաճկոնը. Արցախի մասին պատմող, երբ որ կամին հանդարտվի ֆիլմը մրցանակը ստացած է Հնդկաստանի մեջ. Նախագահ Արմենակ Աբրահամյանը այցելած է Արեւմտեան Հայաստանի վետերաններուն, փոխանցելու իր բարեմաղթանքները 2022 թվականի գաբակցությամբ։ Այս առիթով նախագահ Ժան Ղազարոսյանը Արմենակ Աբրահամյանին հրավեր ուղարկած է մասնակցելու 2022 թվականի մարտի 12-ին քանի մեջ կայանալիք նախկին մարտիկներու և հայ թիմադրությանը մարտիկներու ասոցիացիայի գլխավոր ասամբլեային։ Վետերանները նախապատրաստած են գլխավոր ասամբլեայի նյութերը։ Միտքերու փոխանակության ընթացքին քննարկած են Անահիտ ամսագիրը, որը իր առաջին համարին մեջ կներկայացնե հոդված հայ վետերաններու և արևելյան լեգիոնի մասին։ Անակազմ դանդիպեսի նախագահ Վրեժ Աբրահամյանը ամփոփեց Արեւմտեան Հայաստանի խորհրդարանի 2-րդ նստաշրջանի 6-րդ գումարումը, որը այս տարի տեղի ունեցավ Դեսինեսի մեջ, որը նաև հնարավորություն տվավ հանդիպել Լիոնի շրջանի այլ վետերաններու հետ։ Այս հանդիպան ընթացքին անկարողացավ ներկայացնել նախկին մարտիկներու գլխավոր հանդիպումը Սևրի պայմանագիրի 100-ամյակի շրջանագին և հանդիպի մեջ կայացած Արեւմտեան Հայաստանի և Արցախի հայկական ժառանգության ցուցահանդեսին։ Նոր 2022 թվականը կսկսի բազմաթիվ նոր նախագի ձեռով նաև քանի և անոր շրջակայքի թռոշակագիրներու ասոցիացիայի հետ համակորձակցությամբ։ Արեւմտեան Հայաստանի Վանի Մուրադ քաղաքապետարանը ճանապարհները բարեկարգելու աշխատանքները սկսած է այցելուներու համար ավելի թյուրընթարցնելու 17-րդ տարին կառուցված հայկական Սուրբ Ստեփանոս եկեղեցի դանո ճանապարհը։ Վանի 100-րդ տարի համալսարանի արվեստի պատմության ֆակուլտետի դասախոս Մեհմեդ Թոփը ասաց, որ երկար ժամանակ է ուսումնասիրե և գհետազոտե շրջանի պատմական կառույցները։ Նշելով, որ եկեղեցին կարանցնանա իր պատմական անցյալով և ճարտարապետական առանձնահատկություններով, Թոփն ասաց, այս կառույցները մի քանին պահպանված են մինչև մեր օրերը, իսկ որոշները անհետացած են։ Հատկանշական է, որ եկեղեցին քոյադևած է իր ճարտարապետական թիմակի ձեռով թե ներսեն և թե թուրսեն։ Պատմական նշանակություն ունեցող եկեղեցին ավիրված է բնական պայմաններու և մարդկանց անդարբերության պատճառով։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրամանագիրը ստորագրած է 2022 թվականը Շուշիի տարի հռչակելու մասին։ Այս մասին գսվի պետության ղեկավարի մամուլի ծառայության հաղորդակրության մեջ։ Նախարարներու կաբինետին հանձնարարված է մշակել և իրականացնել Շուշիի դարվա հետ կապված գործողություններու ծրագիր։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները Արցախի մեջ ռուս խաղաղապահներու տեղակայման շուրջ պայմանավորվածություն ունին, ըստորագրված է հայտարարություն, որու միջոցով Ադրբեջանին անցած է Արցախի 7 շրջանները, Շուշին ու Հաթրութը, Փացարությամբ Քյուղմը, Քյուղերասկերանի ու Մարդունի շրջանեն, ինչպես նաև Մարդագերդի շրջանի Թալիշ և Մադաղիս Քյուղերը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանին խնդրեցին կարձագանքել այս հրամանագիրին։ Այս հրամանագիրը, ինչպես գիտեք, եւս մեկ սատրանք է Իլհամ Ալիևի գոմե։ Հարցը կսկսի Իլհամ Ալիևի երևակայության մեջ, ով իսկապես կարողացավ իրականացնել այդ երազանքներն մեկը պետական կոալիցիայի շնորհիվ, այն է յուրացումը, Շուշիի հայկական միջնաբերդը, ինչպես նաև Արցախի տարածքներու մեծ մասը։ Այս ամբողջ իրավիճակը ինձ հիշեցուց Այքերի առասպելը և այս պարակային փանիմաց մարդիկ իրեն, որ մեր ազգը կներկայացնե, Արն այնուամենայնիվ կարելի է հիշել նաև միջնադարյան մայրաքաղաքի արձանագրությունը, անին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին մեջ 2016 թվականին, որտեղ Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա իշխանությունները հաստատած են այս մագաղրությունը Թուրքիո և ոչ թե Արեւմտեան Հայաստանի անունով։ Հրաշապար և սքանչելի է Սուրբ Ծնունդի խորհուրդը, ով թարեր շարունակ լուսաշող արևի մպես կփացվի մեր կյանքի ընթացքին մեջ մեր առջև։ Մենք կհավատանք, որ Աստված մարդացավ Հիսուս Քրիստոսի մեջ և հայտնվեցավ համայն մարդկության, որպեսի մարդկությունը ազատ է մեղքեր ու աստեցություններեն և նոր հորիզոններ փանա անոնց կյանքի առջև։ Շատ մեծ և սքանչելի այս խորհուրդը, Բեթլեհեմի ախորիմը մեջ ծնող մանուկը մարդացյալ Աստծո որդին էր, որ աշխարհ եկավ մեղավոր մարդը Աստծո հետ հաշտեցնելու և Աստծո փառքին բարձրացնելու։
Անթողուց երկնային պարկը, որպեսի մարդոց հոգիներու փրկությունը ապահովե, մարդկության սնանգացած հոգիները հարստացնե։ Ան եկավ իբրև աշխարհի լույս, որպեսի լուսավոր է մարդոց սիրտերու խորքը եւ մտածած հոգիները։ Հոդված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արեւմտեան Հայաստանի դիկրանագերդի Դիջլե համալսարանի անասնապուժական ֆակուլտետի դոցենտ Ալայետին Քայան նշած է, որ Արեւմտեան Հայաստանի հարավային շրջաններուն մեջ վայրի բնութիւնը վտանգի դակ է։ Անը հազանգած է, որ բնության մեջ այլևս չեն երևիր վայրի կենդանիներու որոշ տեսակներ, որու պատճառը արգիլված որսնու բնակավայրերու դեգրադացիան է։ Ավելի քան 250 վիրավոր կենդանիներ տեղափոխված են Դիջլե վայրի բնության փրկարարական եւ վերականգնողական կենտրոն։ Բարձված է, որ կենդանիներուն հիմնականը քիշադիջ թռչուններ, որսորդները գրագած են հրազենով չնայած արգելքին։ Ճարտարապետ վերակազմող Ռուբեն Սարգսեանը թիմադեդրի էջին քրած է 120 աստ, 98 երանգյունի, շուրջ 400 ուլունք մարգարիտ։ Այնինչ կատարած եմ քրիստոնեութենեն առաջ-առաջին տարի արքայի փածկոնը բսակելու համար, իմ խնայած ֆինանսով եւ ոչ թե որևէ ֆիլմի, այլ քիդական ուսումնասիրության համար, նախադեսած եմ դպագրել քիրքի դեսքով, որտեղ կներկայացվին արքայի հանդերձանքի շուրջ վերլուծությունը, ուսումնասիրությունը եւ վերարդադրության մանրամասները։ Ֆրանսահայ կինոռեժիսոր Նորա Մարդիրոսյանի «Երբ որ քամին հանդարտ վիլիամետրաժ խաղարգային ֆիլմը» Հնդկաստանի Մահարաշտրա նահանգի 19-րդ բունայի միջազգային կինոփառատոնին արժանացած է Մահարաշտրայի ղարավարության բրափատ մրցանակի։ Ըստ հաղորդակցության մրցանակը շնորհված է լավագույն միջազգային ֆիլմի համար։ Հիշեցնենք, որ ֆիլմը Ֆրանսիայի Sister Productions, Հայաստանի Aneva Production եւ Բելգիայի Quasa Films համատեղ արդարացություն է։ Երբ որ կամին հանդարտվի ֆիլմի իրադարձությունները դեղի ունեցած են Արցախի մեջ, ֆիլմը ցուցադրված է մարտի 10-ին։ Կինոռեժիսորը փորձած է ոչ քաղաքական ֆիլմ նկարել, որը հենված է հավատքի եւ հույսի վրա։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական հայ լոբարերքը։ Դեսալոբակյան փոխչական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։